Քարոզարշավի առաջին կիրակին Հրանտ Բագրատյանի նախընտրական շտաբում աշխատանքային է։ Տեխնացուն դեռ շտաբ չի եկել, բայց ներկայացուցիչներն աշխատում են։ Սովորական դարձած Երուսաղեմում կազմակերպում Քարոզարշավը։ Բուկլետների ու պաստառների կարիք կա Արտաշատում ու Եղեգնաձորում։ Եղածը բաժանել են մարդկանց ու փակցրել պատերին։ Լրացուցիչ քարոզչական նյութերի համար ստիպված էին Երևան վերադառնալ։ Այս 100 քայլ ծրագրի բուկլետները վերջացել ամեր մոտ, ստանանք նորից բաժանենք ժողովրդին։ Հրանտ Բագրատյանի իմիջը շատ բարձ է գյուղատնտեսության համար ժողովրդի մոտ, որովհետև ժողովուրդը սաղ կարդալով իր ծրագիրը այսօր շատ մեծ ակնկալիքներ են սպասում։ Գյուղացին փորձում է ոտքի կանգնել, նորից ուզում է հույս կապի մարդկանց հետ, ովքեր ունեն ծրագրեր։ Շաբաթը մենք այսօր կամփոփենք և կնշենք մեր առաջիկա շաբաթվա անելիքները։ Շտաբի ցուցափեղկին փակցված Բագրատյանի մեծադիր նկարը անցորդներին ներս է հրավիրում։ Մարդիկ մտնում են շտաբ, տեղեկանում այն 100 քայլերից, որ խոստանում է թեկնածուն։ Ինքը Բագրատյանը շտաբ է գալիս ոտքով, եւս մի առիթ քաղաքացիների հետ շփվելու համար։ Այստեղ կարելի 6 մենակ առաջին տեղը ոնց են փաղում։ Ես ունեմ շտաբը սայման։ Մենակ գայ քեսի, մեզ քան տեղ կարելի ժողովրդի դրա դենք։ Հասկանում։ Օրվա երկրորդ կեսը ավելի հագեցած ու լարված է լինելու։ Երեկոյան կարևոր հանդիպում կա։ Երկու հայտնի քաղաքական գործիչներ պատրաստվում են սատարել Բագրատյանին։ Կիրակի օրը մենք 4 հանդիպում էստեղ ունենք մեր շտաբների պետերի հետ։ Ինչ արվում կլսենք իրանց մոտ վիճակն ինչ է։ Մեկ մեծ ձայնագրություն ունենք Ազատություն ռադիոկայանի հետ, մեկ մեծ հանդիպում ունենք լրագրողների խմբի հետ, եւ երեկոյան պետք է այցելեն մեկ-երկու քաղաքական դեմքեր, որոնք մոտ ժամանակներս նույնպես հայտարարություն կանեն ինձ պաշտպանելու մասին, իսկ երեկան ուշ 10-ից 11-ն է պայմանավորվել երկու կարևոր քաղաքական հանդիպում։ Մինչ այժմ արված սոցիոլոգիական հարցումները Բագրատյանին հաղթանակ չեն խոստանում, սակայն թեկնածուն դրանց չի հավատում։ Իրենք առանձին հարցում են պատվիրել, որն ըստ պատվիրատուի իրականության ավելի մոտ պատկեր կարտացոլի։ Այս բաների վրա հանկարծ ման չան ռեա մեր ֆիդբեքը որ մենք ունենք։ Եվ երկրորդից մենք ունենանք մեր սոցիոլոգիական հարցումը։ Քարոզարշավի առաջին շաբաթը Հրանտ Բագրատյանը հաջողված է համարում, նաև իր ծրագրերի շնորհիվ։ Ասում է, մարդկանց հետաքրքրում են կոնկրետ լուծումներն ու քայլերի հաջորդականությունը, եւ ոչ թե լոզունգային հայտարարություններն ու բարի ցանկությունները։ Հրայր Մանուկյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։